Ես գնում եմ դինոզավր պատի, երեխեքին տիրություն կանես, պոյզի։ Հավոր։ Ձեզ խելոք կպահեք, չէ՞ ուջուր պոյզիքներ։ Ես երեխեքի իշկական պոյզիքներ են։ Սուշ մնացեք, ձերն էտ կտրեք։ Ես հասկացա ինչ անեմ։ Չիպսելլա 3D Այ հիմա ոչ մեկ չի լացի։ Իս վերջացավ։ Չիպսելլա 3D, սկացեք չիպսի իրական խրթոցը։ Միկացի պոյս, տես կո համարի չեմ բերել։ Միլացի գոջոլոնա ինչ ենք շահել։